Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ երկու տողով։ Ներքաղաքական և արտաքին հարցերի շուրջ խորհրդակցությունների շրջանակներում Բակո Սահակյանն այսօր հանդիպումներ է ունեցել։ Անդրադարձ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը Նյու Յորքում։ Ազգային վերածնունդ կուսակցության նախաձեռնությամբ հավաքները շարունակվում են։ Ոգևորության աղբյուրը՝ տողից։ Աշխարհաարչիակ երգչուհի Հասմիկ Պապյանն այսօր հանդիպել է գյուղի փոքրիկ արվեստասերներին և արվեստի ապագա գործիչներին։ Աշխարհի առաջնության ոսկե և բրոնզե մեդալակիրները հասան Ստեփանակերտ, առաջին շնորհավորանքներն ու գրկախառնությունները պապիկ տատիկ Հուշարձանի մոտ էր։ Ընդունելություններ և վիրահատական 4 միջամտություն Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկները կրկին Ստեփանակերտում են։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ներքաղաքական և արտաքին հարցերի շուրջ խորհրդակցությունների շրջանակներում հանդիպումներ է ունեցել մշակույթի ոլորտի և Արցախի գրողների միության մի խումբ ներկայացուցիչների հետ, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նույն աղբյուրից տեղեկացնում են, որ նախագահ Բակո Սահակյանն այսօր ստորագրել է դատախազության մասին Արցախի հանրապետության օրենքը։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Արցախի Հանրապետության պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանին և Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Արցախի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Արայիկ Քարությունյանին։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի գրասենյակից։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները անդրադարձել են հայկական երկու պետությունների փոխգործակցությանը վերաբերող մի շարք հարցերի, քննարկել երկկողմ համագործակցության հետագա ընդլայնման և խորացման հեռանկարն ու հնարավորությունները։ Փոխվարչապետը նշել է, որ կան մի շարք ոլորտներ, որտեղ երկու պետությունների համագործակցությունը ունի մեծ ներուժ և ըստ նրա միայն համատեղ ջանքերի շնորհիվ է հնարավոր հասնել լուրջ ձեռքբերումների։ Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը կարևորել է Հայաստանում մեկնարկած բարեփոխումները և հավաստիացրել, որ Արցախում ևս ձեռնամուխ են եղել իրականացնել բարեփոխումներ մի շարք ոլորտներում ի նպաստ Արցախի ժողովրդի բարեկեցության։ Պաշտոնյաները մտքեր են փոխանակել նաև ապրանքաշրջանառության աճի, Արցախում ներդրումների և արտահանման խթանման հնարավորությունների շուրջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Նացականյանը Նյու Յորքում երեք հանդիպում է ունեցել միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Անդրադարձ կատարելով Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, նախարար Նացականյանը վերահաստատել է Հայաստանի հանձնառությունը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո հակամարտության բացառապես խաղախանգուցալուծմանը, նշելով, որ հայկական կողմի համար բանակցային գործընթացի առաջնայնություններն են Արցախի կարգավիճակը և անվտանգությունը։ Բանակցային գործընթացի առաջմղման համար նախարար Նացականյանը կարևորել է խաղաղությանը նպաստող մթնոլորտի ձևավորումը, զինադադարի անշեղ պահպանումը և ագրեսիվ հռետորաբանությունից հրաժարվելը։ Արցախում նոր կուսակցություն է ստեղծվում, համազգային միասնություն նախաձեռնող խումբը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. Ներկայացնելով մեր ժողովրդի ճակատագրով մտահոգ համախոհ քաղաքացիներից կազմված նախաձեռնող խումբը, հաշվի առնելով մեր ազգի առջև ծառացած ներքին և արտաքին մարտահրավերների հաղթարման անհետաձգելիությունը, հասարակական, քաղաքական, սոցիալ-տնտեսական և հոգևոր մշակութային ոլորտներում առկա խնդիրների լուծման անհրաժեշտությունը, ելնելով մեր ազգային շահերից և քաջ գիտակցելով ստանձնվող պատասխանատվությունը, հայտարարում ենք նոր քաղաքական կուսակցություն ստեղծելու գործընթացի մեկնարկի մասին։ Հայտարարության տակ ստորագրել են Սերգեյ Ղազարյանը, Էրիկ Մկրդումյանը, Հայկ Ջավադյանը, Տիգրան Գաբրելյանը, Արսեն Գրիգորյանը, Արայիկ Ավանեսյանը, Նվեր Բաղդասարյանը, Արայիկ Պողոսյանը, Սեյրան Դանելյանը, Կարեն Միրզոյանը, Նարեկ Աբրահամյանը և Ռոբերտ Ղազարյանը։ Շարունակվում են ազգային վերածնունդ կուսակցության նախաձեռնությամբ հավաքները։ Վերջին ամսվա ընթացքում անփոփոխ օրակարգի մանրամասները ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչները երեք ևս ներկայացրել են Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնի հրապարակում։ Վերջին մեկ ամսվա ընթացքում կուսակցության առաջ քաշած հարցերը նույնն են մնացել, ընդգծում է ընդդիմադիր ազգային վերածնունդ կուսակցության նախագահ Հայկ Խանումյանը։ Մեկ ամիս առաջ հավաքներ են սկսել նախագահ Բակո Սահակյանի հրաժարականի պահանջով, մոտ մեկ ամսվա ընդմիջումից հետո էլ հավաքները վերսկսել են նույն պահանջով։ Եվ մեզ համար, և կարծում եմ մյուս քաղաքական ուժերի համար էլ, նախընտրելի է, որ այս փուլում լինի Չեզոք նախագահ,
Чезок Хакакан Кусакцунери Нахапат Вучунталу Арумов, Вора Капатрасти, Ескира Еркозар Ксантвакан Интруцунери, Евикне Кахайтари, Ворчара Чадервелу, Айтентруцунери Таску. Այս տրամաբանության բազմակայն վերացնունդի պատասխանատուները հանդիպումներին ունեցել քաղաքական կուսակցությունների և քաղաքական պահանջներ առաջ քաշող նախաձեռնությունների ներկայացուցիչների հետ, չեն բացառում նաև իշխանական թևի քաղաքական ուժերի հետ համագործակցությունը։ Առաջկայում մենք շարունակենք խորհրդակցությունները միգուցե նաև համատեղ գործողություններ իրականացնելու։ Եթե վերջին մեկ ամսվա ընթացքում ազգային վերացնունդ կուսակցության պահանջները չեն փոխվել, ապա այդ պահանջները ներկայացնելու համար հավաքների անցկացման կազմակերպչական հարցերում փոփոխությունները տեսանելի են, արդեն կա ոլորտը կարգավորող օրենքը և հարաբերությունները կառուցվում են օրենքի տարին համահունչ։ Արդեն ուժի մեջ է մտել հավաքների ազատության մասին օրենքը, որը ազգային ժողովը ընդունեց հատուկ ընթացակարգով, և ամեն ինչ շատ հստակ օրենքով կարգավորվում է, այդ թվում նաև իրազեկումը, միջոցառման մասին, հավաքների մասին իրազեկումը։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիա-Արցախ բարեկամական խմբի նախագահ, Ֆրանսիայի ազգային ժողովի նախկին պատգամավոր Ֆրանսուա Ռոժբլուանին։ Վարչապետը բարձր գնահատել Ռոժբլուանի դերը հայ-ֆրանսիական կապերի ամրապնդման գործում և շնորհակալություն հայտնել երկար տարիների ընթացքում կատարած հայանպաստ գործունեության համար։ Օրերս Ֆրանսուա Ռոժբլուանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ստացել։ Նիկոլ Փաշինյանը վերջինիս է հանձնել Հայաստանի Հանրապետության անձնագիրը և համոզմունք հայտնել, որ քաղաքացիություն ստանալը նոր խթան կհանդիսանա, որպեսզի նա ավելի ամրապնդի կապերը Հայաստանի հայ ժողովրդի հետ և հաճախակի այցելի Հայաստան։ Ֆրանսուա Ռոժբլուանը շնորհակալություն է հայտնել վարչապետին մեծ գնահատանքի համար և հավելել, որ լինելով հայ ժողովրդի բարեկամը, Հայաստանի Հանրապետության անձնագիր ստանալը մեծ նշանակություն ունի իր համար։ Ռոժբլուանը տեղեկացրել է, որ սա իր 33-րդ այցն է Հայաստան և վստահեցրել, որ շարունակելու է ակտիվ գործունեությունը ի նպաստ հայ-ֆրանսիական կապերի հետագա զարգացման և ամրապնդման։ Ֆրանսուա Ռոժբլուանը նշել է, որ հետևել է Գառնանը Հայաստանում տեղի ունեցած ներքաղաքական իրադարձություններին, հավելելով, որ հեղափոխության խաղաղ բնույթը ևս մեկ անգամ վկայում է ժողովրդավարական արժեքներին հայ ժողովրդի հավատարմության մասին։ Վաշինգտոնում Միացյալ Նահանգների կոնգրեսի Հայաստանի բարեկամության խմբի առաջնորդների հետ Հայաստանի Հանրապետության առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյանի հանդիպման ժամանակ ամնակոնգրեսականները ընդգծել են, որ ցանկալի կլիներ Թրամփ-Փաշինյան հանդիպում անցկացնել։ Այս մասին հաղորդում է Ամերիկայի Ձայնը։ Նրանք նշել են, որ դրա համար լավագույն ժամանակը սեպտեմբերին Նյու Յորքում ՄԱԿ-ի գագաթնաժողովն է։ Նշենք, որ հանդիպմանը ներկա են եղել մասնավորապես կոնգրեսականներ Ֆրենկ Փալոնը, Վալադաուն և Դեյվիդ Թրոթը։ Պետքարտուղարությունում հանդիպում է տեղի ունեցել նաև ԱՄՆ-ի մի շարք սենատորների, կոնգրեսականների և իրավապաշտպան կազմակերպությունների ղեկավարների հետ։ Երեք ժամը 12-ի սահմաններում Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ գյուղի բնակիչ 2015 թվականին ծնված Էսըն տանը դուրս մնալով ծնողների ուշադրությունից խմել է չպարզված քանակությամբ ժավելի սպիրտ և ստացած թունավորումով տեղափոխվել Մարտակերտի շրջանային բուժ միավորում։ Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկները կրկին Ստեփանակերտում են բաց դռների օրմչոցառմանը անոթային վիրաբույժից, վնասվածքաբանից, էնդոկրինոլոգից, նյարդաբանից, ուրոլոգից և արիթմոլոգներից կազմված խումբը անվճար իրականացնում է քաղաքացիների ընդունելություն, խորհրդատվություն, անհրաժեշտության դեպքում նաև վիրահատական միջամտություններ։ Արցախի Հանրապետական բժշկական և Էրեբունի բժշկական կենտրոնների համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Արդեն երրորդ օրն է, ինչ Էրեբունի բժշկական կենտրոնի մասնագետները խորհրդատվություններ են իրականացնում և անհրաժեշտության դեպքում նաև վիրահատական միջամտություններ կատարում։ Վնասվածքաբան օրթոպեդների կողմից հետազոտվել է շուրջ 30 հիվանդ։ Վնասվածքաբան օրթոպեդների այս անգամ կապված է բարդ վիրահատության հետ, որն առաջին անգամ գործնականում պիտի կիրառվի մեր մասնագետների հետ համատեղ։ Ազդրի կոտրվածքով հիվանդը 77 տարեկան կին է։ Վիրահատության ընթացքում կիրառվելու են որակով և ձևով նոր իմպլանտներ։ Բավականին մեծ ծավալով ստեղ կատարվում են այդ վիրահատությունները։ Ուղղակի այսօրվա վիրահատության իմաստը մի քիչ ուրիշ է, այսինքն օգտագործվող իմպլանտների որակն է փոխվել և ձևն է փոխվել ամբողջ աշխարհում։ Նորություն չի շատ մեծ աշխարհի համար, բայց մեր համար, Հայաստանի համար և Ղարաբաղի համար նորություն է առաջին անգամ կիրառվելու ինտրամեդուլյար գամա մեխն է։
Տաստարուցավել է օրթոպետ վնասվածքաբաններն ամեն տարի այցելում են Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոն, նպատակն է համատեղ վիրահատությունների ընթացքում կիրառել բուժական նոր միթոդներ։ Այս վիրահատական մեթոդը տարածված է ամբողջ աշխարհում։ Վիրահատությունը կատարվում է շատ փոքր կտրվածքով, ինչն ավելի է դուրացնում հետագա վերականգնումը և նվազեցնում ինֆեկցիոն բարդությունների հավանականությունը։ Կատարվելու է փոքր կտրվածքով վիրահատություն առանց արյան կորուստի, քանի որ հաշվելու տարիքը հիվանդի և հաշվի առնելով կոնստրուկցիայի ամուր լինելը և ֆիքսացիոն հատկությունները, հիվանդին պատրաստվում ենք վաղը երևի շուտ, ավելի շուտ կանգնացնել ոտի, որպեսզի քայլի։ Հուսով եմ, որ այս մեթոդը արդեն ներկդնենք և կիրառվի արդեն համատարած և բոլոր մեր տարիքով հիվանդներին, ովքեր ստանում են վնասվածքներ, կարող ենք կիրառել այս մեթոդին։ Հուսով եմ, արդեն շարունակական կլինի։ Երևանի բժշկական կենտրոնի անգեոգրաֆիկ ծառայության ղեկավար Մերուժան Սաղաթելյան նշել է, որ այս այցելությունը միտված է որոշ բարդ դեպքերի քննարկմանը և հնարավոր միջոցների պայմաններում տեղում բարդ գործողություններ կատարելուն։ Երկու օրվա ընթացքում կատարվել է 4 վիրահատական միջամտություն։ Բարդ գործողությունները կարելի է երկու կատեգորիայի առանձնացնել. մեկը անատոմիական բարդությունը, այսինքն տեխնիկական բարդ միջամտության կարիք ունեցող հիվանդներին, և բուն կլինիկական վիճակի առումով բարձր ռիսկի հիվանդներին, որը որ պահանջում է ամբողջ թիմի ընդգրկվածություն և որոշակի նյութատեխնիկական լայն բազա, որը որ դեռևս ռեգուլյար հիմքերի վրա դրված չի, բայց համագործակցության միջոցով հույս ունենք գործողությունների, կատարվող գործողությունների ծավալը ընդլայնել։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Արցախում գտնվող աշխարհաչյակ երգչուհի Հասմիկ Պապյանը այսօր Ստեփանակերտից 15 կիլոմետր հեռու գտնվող տող գյուղում է եղել։ Տողի արվեստի դպրոց այցելելու առիթը երգչուհու ցանկությունն էր, մեկնել է գյուղի փոքրիկ արվեստասերներին և արվեստի ապագա գործիչներին ոգևորելու, վերադարձել նրանցից ոչ պակաս ոգևորված։ Մայրաքաղաքից 10 կիլոմետրերով հեռու լինելը չի նշանակում լինել ուշադրությունից դուրս անգամ հակառակը։ Արցախ այցելած Հասմիկ Պապյանը ցանկություն էր հայտնել հենց գյուղական բնակավայրերում գործող արվեստի դպրոցներ այցելել և այդ առաքելությամբ էլ ուղեկցողների մեծ խմբով Հադրութի շրջանի տող գյուղի հասել։ Դպրոցի սաները ամառային արձակուրդներն են վայելում, ուսուցիչներն են հպարտությամբ ցույց տալիս երեխաների աշխատանքները, նկարներ, քանդակներ, փորագրություններ, կիրառական արվեստի գործեր, ավանդական ու ժամանակակիցը համադրած։ Շատ լուսավոր մի բան կա ամեն ինչի մեջ, ինչը որ ցույց է տալիս, թե որ եղել ենք այստեղ, կլինենք, կանք և պետք է ուրեմն լինենք և ապագան մերն է։ Դա ես զգացի ամեն տեղ, ամեն քայլափոխին, ամեն երեխաների և երեխաների այդ նկարների, գույների մեջ։ Դա ինքնին շատ ոգևորիչ է։ Եվ խոսում են նրա մասին, որ կապը այս կարծես թե փոքրիկ գյուղում հիմնված արվեստի դպրոցի և աշխարհի հայության հետ ստացվում է կենդանի։ Հատկապես, որ հյուրը ճանաչված է, աշխարհահռչակ է և իր հետ մի ամբողջ թիմ է բերել։ Եթե երգչուհին երկրորդ անգամ է Արցախում, ապա նրան ուղեկցողներից շատերը Արցախ այցելելու ավելի շատ առիթներ են ունեցել։ Ամերիկայից տիկնոջ հետ ժամանած կարապետ Գրիգոր Բաշակարյանի համար, օրինակ, արդեն 6-րդ հայցն է 1991-1994 թվականներից սկսած, այցից այց դրական փոփոխություններ է տեսնում։ 5 տարի առաջ հոսեի և այդ չափ ժամանակով 5 տարի շատ փոխեր է, շատ ավոր փոխեր է, այս անգամ շատ ավոր է։ Եթե նկարները, քանդակներն ու գորգերը որպես արվեստասեր էր դիտում, ապա տողի արվեստի դպրոցի սաների երաժշտական համարները նաև մասնագետի աչքով է գնահատում Հասմիկ Պապյանը։ Աշխարհահռչակ երգչուհին, ում ելույթները հոտնկայս ծափերով են ավարտվում, այս անգամ էլ ինքը չի ծափեր խնայում տողի արվեստի դպրոցի սաների և շրջանավարտների ելույթների ավարտին, վերջում էլ վստահեցնում է արժանի են։ Այո, ոգևորիչ է եւ անկեղծ էր, իսկապես ասում եմ, որ եւ անսպասելի, ճիշտ ասած, այսպես գողտրիկ տեղում, սարերի մեջ, լեռների մեջ, այսպիսի տաղանդավոր երեխաներ, այսինքն գիտեինք, պատկերացնում ենք, բայց աչքով տեսնելը, ականջով լսելը տարբեր էր։ Իհարկե շատ տպավորված եմ, ցնցված եմ կարելի ասել։
Անուշն արդեն Տողի արվեստի դպրոցին հրաժեշտ է տվել և ընդունվել Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիա, Հասմիկ Պապյանի պես հանդիսատեսի առաջ երգելուց առաջ ամենաշատը ինքներ հուզվում։ Ես շատ ուրախ եմ, որ պատի ունեցա նրա առջև երգելու, և հուսով եմ, որ ես էլ կհասնեմ այդպիսի բարձունքների։ Շատ կարևոր է նմանատիպ հանդիպումները, քանի որ դրանք նույնպես դաս են մեր սերնդի համար և մեր համար, մենք շատ բան ունենք նրանցից սովորելու։ Իսկ օրը Հասմիկ Պապյանից ստացած խորհուրդներից բացի նաև լուսանկարներով կհիշի Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր։ Մշակույթի երիտասարդության արծերի և զբոսաշրջության նախարարության աջակցությամբ Գերեգ Ստեփանագերտի Մշակույթի և երիտասարդության պալատում տեղի ունեցել ռուսական Լոյկո տրիո խմբի համերգը։ Ամենուր նրանք ներկայանում են վիրտուոզ կատարումներով, զգացմունքայնությամբ և իմպրովիզների ինքնատիպությամբ։ Լոյկո լարային տրիոն կազմավորվել է 1990 թվականին Լոնդոնում դերասան և երաժիշտ Սերգեյ Էրդենկոյի կողմից։ Այն առաջին ռուսական խումբն էր, որն ավանդական էթնիկ երաժշտությունը ներկայացրել է եվրոպական հեղինակավոր բեմերում։ Խումբը Լոյկո անունը ստացել է գնչուական Պագանինիի պատվին, որը սերում է գնչուական երաժիշտների հայտնի տոհմից։ Նրա մասին լեգենդը 300 տարվա պատմություն ունի։ Հանրահայտ տրիոն միավորում է երկու ջութակահարի և մեկ կիտառահարի, ովքեր իրենց վիրտուոզ կատարումներով, զգացմունքայնությամբ և իմպրովիզների ինքնատիպությամբ ունկնդրին տալիս են ազատ ճախրելու զգացողություն։ Խմբի մասին ասում են, Լոյկոն ավելին է, քան երաժշտությունը։ Երաժիշտների ձեռքում գործիքները խոսում են, լալիս, ցնցում, ծիծաղում, կատակում, ծլվլում, ինչպես թռչունները։ Ինչպես խոստովանում են խմբի անդամները, ջութակով կարող են ավելին ասել, քան խոսքով։ Երաժիշտներ Սերգեյ Էրդենկոն, Արթուր Գորբենկոն և Միխայել Սավիչևը հանդես են եկել տասնյակ երկրներում։ Խմբի հիմնական ոճը ռուսական գնչուական երաժշտությունն է։ Լոյկոն յուրահատուկ է նրանով, որ մեծ հաջողությամբ հանդես է գալիս ցանկացած հանդիսատեսի առջև։ Նրանց երաժշտության մեջ միահյուսված է էթնիկ ազգայինը, դասականը, ջազն ու ռոկը։ ԿՄՀ հանդիսատեսին հիացնում են հայտնի գնչուական երգերի ռոմանսների ինքնատիպ մշակումները։ Խումբը կատարում է նաև իր սեփական ստեղծագործությունները։ Լոյկո տրիոն առաջին անգամ է Արցախում։ Տպավորված են արցախյան հյուրընկալությունից։ Ես շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, յուրաքանչյուր ժողովուրդ ունի իր յուրահատկությունը, և դա ես զգացի, երբ եկա Լեռնային Ղարաբաղ։ Կուզենամ, որ Լեռնային Ղարաբաղը, որ ունի բոլոր հնարավորությունները, դառնա զիլ մշակույթ ունեցող երկիր, ուր հյուրախաղերով հանդես կգան հիանալի երաժիշտներ ու արվեստագետներ, որպեսզի մշակույթը զարգանա ու նոր բարձունքներ գրավի։ Կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղը կլինի ոչ միայն Հայաստանի մարգարիտը, այլև ոչ արևելքի և ինչու՞ չէ նաև ամբողջ աշխարհի։ Լոյկոյի յուրաքանչյուր կատարում արժանանում էր հանդիսատեսի բուրն ծափերին։ Ջերմ վերաբերմունքը երկու ստեք էր։ Երաժիշտները լիահույս են, որ կազմակերպիչների շնորհիվ նման հնարավորություն իրենց էլի կընձեռվի։ Կոառուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Հուլիսինից 16-ը Բրազիլիայում անցկացվել է Սանդաուշուի աշխարհի պատանիների և երիտասարդների առաջնություն 45 պետության և 400 մարզիկների մասնակցությամբ։ Հայաստանի դրոշի տակ միջազգային մրցապայքարին ընդգրկվել էին նաև արցախցի մարզիկները։ Արսեն Բաղարյանը 48 կիլոգրամ քաշային կարգում գրավել է առաջին մրցանակային հարթակը, դառնալով աշխարհի չեմպիոն, իսկ Վարդան Աբրահամյանը 68 կիլոգրամ քաշայինների կարգում վաստակել է բրոնզե մեդալ։ Հաղթանակով վերադարձած մարզիկներին ոլորտի պատասխանատուները, հարազատներն ու ընկերները այսօր դիմավորել են «Մենք ենք մեր սարերը» հուշակոթողի մոտ։ Հույս ունեի, բայց համոզված էի, որ դա հեշտ չէր դրվելու։ Ամեն դեպքում համոզված էի, որ դժվարին պայքար է սպասում։ Փորձեմ պահպանել արդեն կընդգրկեմ մեծահասակների տարիքային խումբ, որտեղ կփորձեմ նույնպես գրավել մեդալներ։ Սա առաջին միջազգային մրցաշարն է, որ ես մասնակցում եմ արտասահմանում, և մեծ դժվարությամբ կարողացա գրավել երրորդ մրցանակային տեղը։ Ավելին էի սպասում, հա, երկու մասնակցին հաղթելով ես պարտվեցի այո, երկու հաղթանակ մի պարտություն։ Մեր հավաքականը մասնակցում է առաջին անգամ
այս պատվավոր միջոցառմանը, սա 7-րդն էր ըստ աշխարհի միջազգային ֆեդերացիա 7-րդ առաջնությունն էր։ Նշեմ, որ եվրոպական ոչ մի երկրների չկա մարզիկ, որը կարող է անցնել եզրափակիչ փուլ, բայց մենք ունեցանք եւ ընդհանուր 8 ոսկե մեդալ խաղարկվեց երիտասարդների մեջ եւ մեկ ոսկե մեդալը նվաճեց Հայաստանը։ Ես որպես հավաքականի մարզիչ գոհ եմ իմ մարզիկների սաների արդյունքով եւ պատրաստվում ենք նոր միջոցառումների։ Այսքանը դուք դիտում եք հոր ծրագրի հիմնական թողարկումը, մնացեք խաղաղությամբ եւ բարի գիշեր։